I saw Meng Abrilian Nahadag Nerg Bokegocheng, Yev Imin Bardagan Tunse, Mikani Hosk, Borbes Pagman Hosk, Hiren Oversell. Guzem Mekpanchestel, Teturkin the Badagamiain, Physicabes, Hayaskapanachin Chel Chair, I Naev Anor Taravor Kakagur Tutune Yev Mushaguita. Mushaguita Sireliner Jovurtimo Hokine. Turku portsets ait hokin khertel korzat relov ir parparosagan zrakire April 24 1915-i havakagan tserpagalutyunerov ur aveli kan 250 haymadavaraganer askayin ev khakhagan korzichner gheraganer ev tasieragner zohvetsan Namanera Krikor Zohrabi, Siamantoi, Taniel Varjani, Melkon Gurjani, Khachadur Minasyani, Sarkis Minasyani, Nerses Papaziani, Rupen Sevagi, Telgadensi, Yeruhani, Gomidasi, Evshad Murish, Kirchi, Kilarvesti, Huskaner, Vorong, Hanjare Sterzakordutuner, Ges Minatsin, Kani, Kani Weber, Panaserzutuner, Yerke Rutsoner, Andib Ulur Minatsin. Նմանապես մեր մշակույթի գորիզը, օրորանը, հայ եկեղեցին, թե առաքելական և թե կաթողիկե և փողոքական զոհքացին ցեղասպանության թահճապետի ցեղասպանության ծերնարգին. Իտհադիսները և մանավան թահճապետ Թալաթ Փաշան, հայ գղերը ավելի վտանգավոր կնկատեր, քան թե ուրիշ ասկային չոչեր, իր մեկ հերակրով Halebi Nankabedin, Gasparnar te in Chumikani, Haig Reraganer, Yerusalem Aksorvazen. Angabarda Trevor, Ammenean Tajani Limichotsnerov, watching Chatsnel, Haig Rerner. Orinagner Shaden Sirel Ner, Ice Watch Rakordutian, Guzemia in Mikani Nerishel. Mushosur Karabedi, Vanahair, Vartan Vartabed Hagopian, Yotanasundaregan. Իրվանագան ներուն հետ փոբիկ դանին հերավոր ալի զերնան կյուղը, ուր գարևանք են զինքը իր գղերագան ներուն թիմած ու վերջը պոլորը միասին կարյուղով գայրեն։ Հագոբ կահանա զոբյան, 45 դարեգան, բենգյոլեն, Հաջի Ահմեդ ոստիգանաբեդը սուրը կաշած գհարցնի էրեն, թե ինչպես կուվերջին հաղորդությունը դվիր, այսպես կամ այդպես երեսը գջեղք է սուրով, և աբա սուրով ոտքերը ձունգերեն վարգը գդրե, Եվ վերջավորության կարգոզելով գմերցնեն այդ կղերագանը։ Կաթողիկ է Անդրիաս եպիսկոպոս Չելեբյան, ողջ կթաղեն, միան կուլուխը թուրս ու մուրջով իր կանգը չախչախեն։ Հագոբ եպիսկոպոս Թոպալյան, ողջ կրագի մեջ կնեդեն։ Կաթողիկ է Միքայել եպիսկոպոս Խաչադրյան, կետնի վրա կապված իր գուրցքին վրա կրակ կվարեն։ Եվ վերջի իր մոխիրներուն վրա ասանքութ թուրք զինվորները սուրջ կեպեն։ Օրինակները շատ են։ Առաքելական եկեղեցվո ընդրյալ Փարեգարքիչ Արմաշիտ Բրևանքյան շրջանավարտներ, նմանները Խոսրով եպիսկոպոս Պերեգյանի, Սմպատ եպիսկոպոս Սատյանի, Սահակ Ծայրակույն Վարդապետ Օդաբաշյանի, Շավարշ Վարդապետ Ծայրակույնի Սահակյանի, Փոխական համայնքեն, Վերաբադվելի Գիրագոս Խաչադուրյան, Զաքարիա Եղիգյան, Հայրաբեդ Օդյան, Պրոֆեսոր Հովանես Բուջիկանյան, Պրոֆեսոր Հովանես Հակոբյան, որ օրենասկետ և լեզվապամներ։ Սիրելիներ, 4000 է ավելի հայ գղերներ, մեջերնին լալով մայրաբեդներ, զոհվեցան Վասն Գրոնի և Վասն Հայրենյայց։ Ցեղասպանության զոհերը միայն հայ հոգևորականները չէին, այլ նաև մեր հնաթարյան սրբադեղիները, վանքերը, եկեղեցիները, մանավանդ մեր հնաթարյան մակաղատները, ըստ ագանադեսներու Սեպասիո, Սուրբ Նշան վանքեն, միայն ավելի քան 300 մանրանկարչված սրակիրներ և հազարավոր քիրքեր բադրվեցան փողոցներու մեջ և թուղթերը որպես պատտոցի թուղթ խանութներու մեջ կորզածվեցան։ Ըստ Մաղաքի արքեպիսկոպոս Օրմանյանի, հայաստանյաց առաքելական եկեղեցին 3000-ը ավելի եկեղեցիներ
երկու հայրուր վանքեր, հազարավոր դպրոցներ և կրադուներ գործընծուց, Թուրքի պարպարոս նպատակը հայտնի էր, գուզեր բնաչնչել ամեն ինչ, որ հայացքի քաղաքագրթության և մշակույթի հետ գաբուն էր. Նույնիսկ չարտեն վերջ, 1930-ական և 40-ական թվականներուն, երբ թուրքական բանակի տնտանոթներու զորախումբերը ռազմապորձերու ժամանակ որպես նշանագետ մեր թարավոր պատմական և ճարտարապետական գոտողները կործածեցին և փլատակեցին, կզոնքի վանքը Սուրբ Աստված վնի դաջարը Անիի մոտ, Փակարանի Սուրբ Առաքելոցը եկեցին և ուրիշներ, և դեռ մինչև այսօր Նախիջևանի և Ադրբեջանի մեջ բուլդոզերներով կշարունակեն խաչքարերը և գերեզմանակարերը քանդել, չկան այլևս վարակավանքը, նարեկավանքը, Անիի մայր դաջարը, շատ մի ուրիշ եկեղեցիներ մզգիտներու վերածված են այսօր, և նույնիսկ մինչև այսօր Թոմարզայի Սուրբ Պողոս եկեղեցին կկործածվի որպես աղբանոց, ուր է գուր աշխարը, ուր է խուլ մարդկությունը, այսօր աներես Թուրքիան Եվրոպայի և Ամերիկայի համալսարաններեն և տանկարաններեն կպահանչե, որ անոտներ և զարտեղեններ, որոնք վերցված են Թուրքիային, վերադարձվին, կողը իր կողցածները որպես սեպական արժենքներ կպահանչե, և դեռ մենք հայերս 100 տարի վերջ արդարություն և ցեղասպանության ճանաչում կպահանչենք, արտնցեք հայեր, միացեք հայեր, մեր գարկն է հիմա պահանչել Թուրքեն, ինչ որ մենք արժանի ենք, պահանչենք, որ Թուրքը ընդունի և վերջապես մեր զոհերուն հոգիները իրենց հանդարտ և հանգիստ տեղը գտնեն երկնքի բարձունքներու մեջ։ Այսօր այս ապրիլյան հիշատակին արթիվ հաղորդվինք մեր նահատակներու անմահ հոգիներուն հետ և ուխտենք հավատարիմ մնալ այն բոլոր վեհը սկզբունքներուն, որոնց համար անոնք զոհվեցան։ Այս կանչարիկ թեմորանան մեր որդիք, թող ողջ աշխարհ գարտա հայուն նախադինք։ Այժմ կհրավիրեմ մեր հոգևորականները, որ աղոթքով կոչեն մեր այսօրվա հուշադոնը։